pour une mort. Quand est-ce que j'ai un massif qui est banal? Amerika'yla İranistan'la başlayan en yakın yere bağlı. Hani bu şeyi böyle çok yakın yere bağlı bir kez. Չեմ կարող ասել ձեզ։ Չունենք նման տեղեկատվություն։ Այո, անշուշտ գալիս են, բայց հիմնականում մարդիկ ցանկանում են գալ Հայաստան, բայց չեն կարողանում կողմնորոշվել վերջնականապես, որովհետև դեռևս ունեն մտահոգություններ, լուրջ մտահոգություններ Հայաստանում տիրող ոչ այնքան կայուն քաղաքական եւ տնտեսական իրավիճակի հետ, որը բացառապես կապված է արտահերթ ընտրությունների իրենց պահանջով։ Հետևաբար նաև ինձ հետ անհատական շփումներում մեր արչեվ խնդիր են դրել, այսինքն ոչ միայն ՀՀ քաղաքացիներն են այդ խնդիրը ձևակերպել շատ հստակ որպես հանրային ու համաժողովրդական պահանջ, այլև Սփյուռքի մեր հայրենակիցները ասում են, խոսում եք հայրենադարձության մասին, խոսում եք ներդրումների մասին, բայց մենք այսօր վստահ չենք, որ մենք ներկայացված ենք նաև որենց դիրմ արմնում, հետևաբար շուտապույտ արեք արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որից հետո մենք շատ ավելի գործնական պրակտիկ կարող ենք խոսել կոնկրետ թվերի մասին։ Ո՞նքի կարծիքն եք հաշվի առնում արտահերթ ընտրությունները այսքան արագ կազմակերպելու։ Նախ եւ առաջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հստակ սահմանված պահանջն է, սակայն Սփյուռքում այդ պահանջը ունի սատար Սփյուռքի մեր հայրենակիցների կողմից հստակ, եւ կա կոնկրետ ոգևորություն հեղափոխության, սակայն ասում են, որ հեղափոխությունը որոշակիորեն կիսատ է թողնված եւ այն լիարժեք կլինի միմիայն նոր խորհրդարանական ընտրություններից հետո, եւ ընդհանրապես էական չէ, թե արդեն խորհրդարանական ընտրություններից հետո որ ուժերը կլինեն կառավարությունում, որովհետև վստահ եմ, որ առնվազն վարչապետի, նույնիսկ որպես ժամանակավոր պաշտոնակատար վարչապետի պաշտոնում Նիկոլ Փաշինյանը ամեն բան կանի, որպես նոր ընտրություններ անցնեն ազատ, արդար, թափանցիկ, հետևաբար այդ պարագայում ով էլ լինի արդեն խորհրդանում մեծամասնություն, մենք ինքներս էլ կընդունենք այդ արդյունքները։ Հեսա հերթով։ Համներդրողներ կան, որոնց է դուք անձամ շփվել եք, խոսել եք եւ այլն, ովքեր սպասում են արտահերթ ընտրությունների։ Հա, հիմա հստակ ձեզ ասեմ, ԱՄՆ-ում հատկապես եւ Եգիպտոսում, որովհետեւ ես հասցրել եմ լինել 6 համայնքներում, հա, խոշոր համայնքներում, հատկապես եւ Ֆրանսիա։ Եվ սա միայն ինձ այդ շփումներում չէ, այս ուղերձները, որ մեզ եկել են, վարչապետը, որ երկիր էլ այցելում են եւ համայնքների հետ հանդիպումներ է ունենում, խոշոր ներդրումների մասին է խոսքը, խոշոր միլիոնավոր դոլարների ներդրման համար կա հստակ սահմանված պահանջ մեր առաջ, ասում են ընտրություններից հետո կխոսենք ավելի կոնկրետ։